Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավոր մամ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցում։ Արարատ, լեգենդար համի արտի մարմնավորումը։ Ողջույն 24 News-ի էթերում հարցազրույցն է այսօր մեր հյուրն է Պատիվոնեմ Դաշինքի մամուլի քարտուղար Սոսակյանը, Պարոնակյան, շնորհակալ եմ այս հյուրընկալելու համար։ Արդեն գիտենք, որ ընտրությունները մեկնարկել են քաղաքացիները գնուման ընտրելու, հենց ուզում եմ մենք ընտրությունների մասին էլ խոսել, ինչպես է մեկնարկը։ Բարև Ձեզ, ես եմ Շնորակալ հրավերի համար։ Ես առավոտյան ելել եմ դրա տեղամասում, կատարել եմ քաղաքացիական պարտքը։ Ընթանում էր կարծես թե նորմալ, բնական է որոշակի տեխնիկական դժվարություններ առաջանում են քաղաքացիների համար, այդքան շատ, այդքան մեծ թվով քվյաթերտիկները դրծակիպես վերցնելը, հետո հասկանալը մեծ հաշվով ամեն դեպքում նորմալ ժամայինի դրությամբ նորմալ ընթանում էր ամեն ինչ մենք երեք բարձրացրել ենք մի, մի շարք մտահոգություններ եթերով հրատապ մամուլի ասուլիսի ընդացքում որտեղ նշել ենք որ հայտնաբերվել են մի քանի 100 քվյատերտիկներ ընդ որոշ ընդհանուր մակերեսը ոչ 300 3 քառակուսի որոնցura եղել են բոչ սողական գծան նշումներներքի խոտաններ Ես զգուշացրել եմ կենտրոնական ընդդրական հանձնաժողովին, որ հանքarts չփորձեն նմանատիպ հինքերով։ Ինչու՞ է միտունա որա դա։ ա, Գիտեք, մեզ որպես քաղաքական ուժի ոչ թե այս բան կարևոր է հասկանալ դա միտունա, որ խոտանը թե պատահական, այլ որ արցունքում պատիգունեմ դաշինքը անվավեր քվատերտիկների մի քանի 100 կամ 1000 թիվ չունենա, ինչա թե տպագրական ինչ-որ սխալ է արված։ Այսինքն դա դա այնտեղ միտումնավոր է, թե պատահական է, դա թող քննությունը բարձի։ Այս դեպքում ինձ համար կարևոր է ոչ թե որ կազմակերպիչները թողեն ամեն մեկ հոկի քաղաքացու նկատելու հույսին, հա, այլ իրենք կանխարգելեն որևէ տեխնիկական խոտանի պատճառով անբավերության դերդիկները։ Եվ հնարավոր է, այո, որ այդպիսի բաները արվեն ավելի միտումնավոր։ Նախորդ օրերին ավելի 3 դուք Ձerdաշինքը բարթահանվում է կռնաճնշումների հետապնդումների մասին, ծր ցուցակից մարտի կան մարդկա որ զարփակալվել է խոզարկումներին ելնել մի փոքր շարասին մարամասնանք։ Սա ինչ է ենթադրում իրենից։ Լսեք հատկապես վերջին 1 շաբաթվա 7 օրվա ընթացքում, երբ ակնհայտ թափ հավաքեց քարոշչական արշավը պատկվում Ձerdաշինքի եւ նույնիսկ վերահարապարակված ռեյդինգային ցուցանիշներով որոնք ճիշտ է ինքնին մեծ հավասարություն չունեն, բայց ամեն դեպքում համատականները նույն կազմակերպությունների որոնք հրապարակում էին հնարավոր ռեյտինգներ եւ հետագայում ապա տվում Դաշինքի խարوشական ռեյտինգը կրկնապատկվել էր եւ հասկանալի դարձավ շատ ակնհայտ էր որ շատ կարեւոր դերակատարություն է ունենալու արցունքում Դաշինքը եւ մենք դրա հետ ենք կապում ապօրինությունները որը սկսեց իրապա համակարգի ներկայացուցիչների կողմից են կունեցանք ձեր փակալումներ պան խալղացանի դեր մի 7-8 ժամ առաջ եւ դրանից հետո դրանից սկսած կարելի ասել սկսվեցին անընդհատ ոստիկանական բաժանմունքներ բացատրություններ տալու համար կանչերը մեր ակտիվիստների падգամավորի տեխնացուների իսկ ինչ վերաբերվում է արդեն երեքվա լրցան օրվадելությամ դրանք գրեցին արդեն խայտառակ ծավալներ mm -hmm. 30 հոգի միջև հրավիրվել է տարբեր բաց արդիտներով բացատրություններ տալու մինչև 40 հոկով իր ապալները ներխujել էին Հայաստանի merger asenyak, տակնո վրա արել առանց դատանի սանկցայի խոզարկությունը իրականացրել, որը բացառիկ երևույթ է, հա, եւ ոչինչ չհայտնաբերելով հերացել էին։ Ձերբակալվել էր Գորսեդրակյանը, ես նշել եմ, Վայոցորի հարյուրի քուսակուսա մարզային պատասխանատուն։ Ես սուղակի հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ падգամավորի տեղնացում առանց կենտրոնական ընդտրական հանձնաժողովի թույլտվության կարող է ձերբակալել միայն, երբ բռնվել է հանցագործան կատարման պահին կամ անմիջապես դրանից հետո, դա մոտավորապես անալոգիաով падգամավորի անձեռնմխելիության ераշխիկներից։ Բայց դեր ընդիմախոսները ասում են, որ այդ բոլոր միջադեպերը կապված են այն հետ, որ ձեր դաշինքի ներկայացուցիչները ընտրակայ արշակեն բայցանում։ Դա տեսեք, հիմա նույն գորսետրակյանի մասով մի քանի ժամ տևել է ուզարկությունը մեխանիզմ գրասենյակում եւ տանը այդ տարածքներից ոչինչ չի հայտնաբերվել որը կարող է առիթ հանդիսանալ բաուստեդրակյանին ձերբակալելու բայց այդ դեպքում որ հանցագործական կատարման բան կամ անմիջապես հետո է բռնվել գորսեդրակյանը ակնհայտ է անկամ օբյեկտիվ դիտորթի համար որ դա անհնար է եւ առանց նախաքննական յութերի անգամ ծանոթանալու հստակ է որ այստեղ կա ուղակի խնդիր մեկուսացնելու այն մարդկանց որոնք, այսպես ասած, ղեկավարներն են ըստ կոնկրետ տարածքերի եւ բարոյական ճնշում գործադրել՝ տվյալ տարածքում ընտրողների վրա, որոնք ճանաչում են, օրինակ, Գորսեդրակյանին վստ아ում են, հա, նրան նրա խոսքով գնում են քվերկության, այսինքն։ Այսքան դու էս ամենը ինչ է դիտարկում Իշխանության կողմից, որպես բռնաճնշում, պատիվ ունեմ Դաշինքի նկատմամբ։ Ի՞նչ է դա։ Այո, որս ուեն վախեցնել։ Դա շարունակություն կարող է դառնալ մենք աշադիր հետևում ենք իրադարձություններին ամեն դեպքում մի քիչ երեք ուշ փորձել են այդ ահաբեկելու վախեցնելու իրենց փորձերը նայպ ուրիշ մարզերում մա առարատում ենք ունեցել ունեց այդ քիր արմավդրում երբ մեր տղերքը հստակ հասկացելն որ իրենց նախ հետևում են հետո 1-2 ժամ անցում զանգա արել են նորից կանչել են բաշայամունքներ ինչ որ բացատրություններ տալու շատ այնց կոպիտ սովետական ոստիկանական ինչ որ ձևերով այսինքն առանց որևէ առիթ նշելու բայց ինձ մի հարցրել է դա քիր ինչու հենց ձեր դաշինքի նկակամապեն այդպիսի մոտեցումներ կիրառում որովհետեւ դուք ակնհայտորեն ֆավորիտ չեք տեսեք հենց խնդիրը որն է երբ եթե երկու ուժի պայքարը ակնհայտ էր արդեն դեղ, մի քանի շաբաթ առաջ ապա դիգունեմ դաշինքի մասով երևի թե կային հույսեր որ մնալու է լուսանկքում քանի որ դաշինքի ինքնին ուժ ցեզավորվեց խարوشցությունը մի քիչ ավելի հետընկած սկսեց թափահակել Սակայն արցունքում հասկանալի դարձավ, որ հստակ այն ուժը, որը որոշիչ է լինելու իշխանություն կազմելու համար, կոալիցիա, դա հենց Պատիվունեմ-Դաշինքն է։ Այսինքն դա կարծոմ արդեն ակնհայտ փաստ է եւ Պատիվունեմ-Դաշինքի ամեն տոկոս ավելը, ըհա, նշանակում է, որ որոշողը անուղակի իմաստով հենց Պատիվունեմ-Դաշինքն է լինելու։ Այսինքն պլանը այդպես է գծված։ Հայաստանն dashed-ի երկրորդ տեղ, պատիվ ունեմ երրորդ ու կոալիցիայի կազմում եւ քաղաքացական պարամետրի լուսանցիկ ցանկումը քողնում։ Այդպես է ծրագրում։ Ну, դեսեք, մենք սկզբունքորեն ասել ենք հետագա համագործակցության մասով, ինչին ենք պատրաստ։ Ես կոնկրետ իհարկե քաղաքական ուժերի անուն չեմ նշի հիմա, նախ ընդթրական process-ը այս պայման տանուն եւ երկրորդը կազմանagrben արցունքները, մենք մեր սկզբունքների համաձայն կգործենք ազգային ուժերի ենթահամատեղ կա այնպեսի կառավարություն կկազմի որ Հայաստանում փոփոխություն կլինի։ Իսկ այս քոալիցիա չի բավարարի։ Ես հիմա միտումնավոր անուններ չեմ նշում, ոչ իշխող ուժի անունն եմ նշում, ոչ էլ ծեր նշած ուժի, որbizի դա չդիտվի քարոշցություն կամ հակաքարոշցություն։ Հմ այսօր չի կարելի, այո։ Բայց քոալիցիայի գաղափարը ամեն դեպքում կարօրակ է։ Դե ուժերը համատեղելու գաղափարը կա ի սկզբանե պատկվում եմ դաշինքում, քանի որ դուք գիտեք միավորվել եմ երկու ուժ, որոնք առաջին հայացքից դումերտի անհամատեղելի պետք է լինեն։ Մենք բազումից էլ նշել են, որ սա օրինակ է համախմբելու համերաշխություն եւ ուժերը համատեղելու հանունի համար։ Իսկ հետընտրական գործընթացներ սпасնում են մեզ։ Խնդիրը հետեւյալն է հետընտրական գործընթացների մասով, եթե լինեն այնպիսի աղաղակող խախտումներ, որոն, որոնց սիգնալները մենք արդեն երեք ստացել ենք։ Եվ հստակ նաև ինչ սիգնալներ ալ եկեք կոնկրետացնենք։ Ես արդեն նշեցի, օրինակ, քրատերտիկների փչացման դեպքում, օրինակ, քվաթուփերի խմտիրները։ Այստեղ կարխացում եք, որ կարող է կեղծվել, հա։ Եթե, գիտեք, եթե արդյունքներում པարզվի, որ մի աննորմալ տիպ անբավեր ու անբավեր քրատերտիկներ կան, օրինակ, հենց մեր Dashin-ի մասով, դա միանշանակ լինելու է առից քնություն իրականացնելու համար եւ միանշանակ ցույց է տալու, որ փորձ կա խեղել արդյունքները։ Եթե այդ միсси երևույթները կամ օրինակ մենք դերակցուն ենք ստացել որ օրվա երրորդ քեսին փորձ արվելու խոչընդոտել մուտքը ընդհանրական տեղամասեր այսինքն միջը այդ փորձ արվի ընդրացումները կազմակերպել սեփական ընտրողներին տանելու ընդհանրական տեղամասեր հետո արդեն խոչընդոտներ ստացվի եթե դրանք վերջ, վերջ վերջո իրականություն դառնան մի մասը բաց կլինի օրվա ընթացքում մի մասը արցունքների ամփոփման մենք միա նշանակ հետ չեն կանգնել օրինականությամբ վերահաստատումից որովհետև սրանք սովորական ընտրություններ չեն սրանք քտրուցուններ են հայաստանի լինել կամ չլինելու եւ սրանք քնուցուն են մեր ամբողջ ազգի եւ ամեն անհատ քաղաքացու համար։ Եթե դու բուհում կամ դպրոցում որևէ առարկայի շրջանակերում չես կարողանում, չես կարողանում ցուցաբերել նորմալ արդյունքներ եւ ուղղակի զախողում ես հա թվալ առարկան, դու ունես երկու տարբերակ։ Կամ դու փոխում ես քո վարքագիծը Պարապում ես ավելի լավ եւ ունենում ես լավ արդյունքներ կամ արդեն պատմությունը ծույց է տալիս որ դու արժանի ես միայն այդպիսի արդյունքներին պետության մակարդակով դա այդ քննություն հանձնելը ոչ թե ատեստատում լավ կամ բատ գնահատական լինելն է մեր դեպքում այս պայման այլ լինել թե չլինել։ Երկրորդ փուլը սпасվում է ասեմ ձեր քարտիկով։ Որովհետեւ այս ընտրությունները կարծես թե մարտիկ փորձագետները ասում են՝ ճարբերվում են նրանով որ արդյունքը կարծես թե པարշի նախաձեւ Արդյունքը նաև գիտեք ինչու բարձր չի, որովհետև հատկապես այս ընտրությունների ժամանակ բազմաթիվ մարդիկ եւ տոկոսային հարաբերությամբ մեծ քաշ ունեցող ռեսպոնդենտներ հրաժարվել են ուղակի պատասխանել հարցերին հարցումների ընթացքում եւ դրա համար շեղումները հարցումների կարող են իսկապես մեծ լինել։ Կարծում դրա հետ է կապված նաեւ որ հստակությունը իջի։ Ա եւ վ 1/3 փული մասով չեմ կարող ասել, մեր նախնական վերլուծությունները ցույց են տվել, որ առաջին փ <li>փ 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 <li> Ուրախություն դժվար է ասել, բայց վստահություն կա։ Մենք դրա մասին խոսել ենք, այո, եւ նորից ցանկանալով այդ հակակարողացության թեմայի մեջ մտնել, մենք ամեն դեպքում վերջի մի քանի օրվա ընթացքում ասել ենք, ինչի է թեկած այդ ինքնավստահությունը, որ նայev կային փաստեր հក្តաբորված տվյալներ, որոնցից են ծառամ լինել ինքնավստահ։ Այսինքն, որ մենք այդ քննությունը ի վերջո հասնել ենք։ Իսկ բռնությունները կարող են լինել մենք տեղերում մեր վստահած անձինք հանձնաժողովի անդամները աչալուրջ են զգուշացված են որ ցանկացած սադրանքների մասով նախ չտրվեն եւ երկրորդը լինեն կապի մեջ մշտական կենտրոնական շտաբի հետ որովհետեւ մենք մեթե մեդիայի թե դիտորդների մասով թեմարթյունքների պաշտպանը գիտեք խումբ է գործում մշտապես այդ դուցների ժամանակ կարողանանք վերահսկել չթույլ չտալ որովհետեւ ինչ որ հիմարությունների պատճառով հա փորձեն նորից ինչ որ քոչնդոտներ ստեղծան են ծական процеսը։ Պարոն Հակոբյան, շատ շնորհակալ եմ, ես հաջողություն եմ աղթում եւ սփոսում ամեն ինչ հարդ կընթանա եւ խաղաղություն մեր երկրին։ Ես եմ շնորհակալ միանում եմ ձեր բարի մաղթանքներ, լավ ե گے۔ Հիշեցնեմ, որ մեր հյուրը պատիվ ունեմ Դաշինքի մամուլի քարտով ար սոս Հակոբյաններ։